Երևի նորակերտիներ, ձեզ հետ հանդիպան է եկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչ Լյուդվիգ Գյուլնազարյանը, Փարաքար համայնքի ընտրությունների վերտեգրացուր։ Բարև ձեզ, բարև։ Ոնց եք։ Լավ, հրաշ ջան, լավ եմ։ Դու լավ ես։ Լավ, Արթուր ջան, ես իմ բուկլետն է, ես էլ համար առաջինն եմ։ Հրաշ ջան, քեզ չտվեց իմ բուկլետից։ Համար առաջինն ենք, աղբեր ջան։ Աստված արաք։ Շնորհակալ ենք։ Տատի ջան, ես Լյուդվիգ Գյուլնազարյանն եմ, ուրախ եմ, առողջ մնա, համայնքի ղեկավարն եմ, մարդ ով մի երկու ամիս առաջ կազմակերպեց, նախագծում տվեց, այս ասֆալտը որ եղավ, գոհեք մեզանից։ Ասմիկ ջան, Պիտի հարամյակես ուժեղ եղեք, ապրես շնորհակալ եմ։ հայրենիքը պաշտպանեք, Հայաստանը առաջ գնա։ Շնորհակալ ենք շատ։ Ես 5 տարի Սովետը պատերազմ եմ տեսել, ես մեծ եմ, 94 տարեկան եմ, 5 տարի։ 100-ամյակիդ գանք իրար հետ նշենք։ Այո, Ապրես։ Շատ տափարեք մեր տատիկին։ Շնորհակալ ենք։ Եվ ուրեմն Լյուդվիգ Գյուլնազարյան համար Ինչպես տեսնում ենք նոր արված ասֆալտը դուք եք արել։ Նախ նշեմ, որ գտնվում ենք Նորակերտ վարչական շրջանում, գտնվում ենք Նորակերտ վարչական շրջանի Կոմիտաս փողոցում, ասեմ ամիսներ առաջ դեկտեմբեր ամսին Կոմիտաս փողոցը մեր կողմից կատարվեց ասֆալտապատում, սա բնակիչների պահանջն էր, Նորակերտ համայնքում ամենամեծ պահանջն էր, որը մեր կողմից իրականացվեց, շատ լավ ծրագիր էր, բնակիչներն էլ գոհ են մեզանից, ուստի համոզված ենք, որ իրենց գնահատականն էլ դրական մեր աշխատանքի համեմատ կտան։ Սա հիմնական կենտրոնական փողոց է։ Սա կենտրոնական փողոց է, որտեղից խաչվում են արդեն երկրորդական փողոցները։ Ու քանի որ բնակիչները հանրային լսման ընթացքում բարձրացրեցին խնդիր ասֆալտապատման ու ամենաշատը առաջարկը որ եղավ, որ փողոցը դա բոլորը խոսացին, ամենաշատ առաջարկ եղավ հենց Կոմիտաս փողոցի, նախնական Կոմիտաս փողոցի այն հատվածներ, որ տանում է դեպի դպրոց, բայց հետագայում, քանի որ այնտեղ ավելի բարվոք վիճակ էր, բնակիչների խնդրանքով մենք նախագծի փոփոխություն կատարեցինք եւ ասֆալտապատումը կատարեցինք Կոմիտասի այս հատվածում, որը տանում է դեպի մանկապարտեզ։ Հետագայում կընդգրկվեն նաև այս բնակավայրի այլ փողոցներ։ Ասեմ, որ մեր երկրորդ ծրագիրը Նորակերտ վարչական շրջանում լինելու է արդեն այն մասից, որտեղ մենք շարժվեցինք, նրա ներքև Կոմիտասի մյուս հատվածը, որը որ տանում է դեպի դպրոց։ Մեզ համար շատ կենսական ու կարևոր ճանապարհ է, ասեմ, այդ հատվածում էլ մայթն ենք կառուցել, տուֆասալիկապատված նոր գեղեցիկ մայթ ունենք, որը որ
եւս մեր բնակիչների համար շատ հարմարավետ է դարձել ոտքով քայլելը։ Եվ մի հարց էլ, քանի որ ապրելու երկիրը բոյկոտեց, չներկայացավ ծրագրերի այդ հաստատման օրը, հնարավոր է որ արդեն այդ ծրագրերից շատերը հենց այսօր օրինակ ընթացքի մեջ լինեն։ Իհարկե հնարավոր էր, ուզում եմ նաև նշեմ, որ կոնկրետ այս հատվածի ասֆալտապատման աշխատանքները, որ կատարվել են, ապրելու երկրի բոյկոտի պատճառով իսկ այս մարդկանց, այս շինարարներին, քանի որ բյուջետ չենք ունեցել, չենք հաստատել, ոչ մի դրամ, ոչ մի լումա չի փոխանցվել։ Սա շինարարական ընկերությունը իր կողմից արել է ու սրտատրոփ սպասում է, թե երբ պետքա ձևավորվի փառաքարի հավաքանի, այն ժամանակ սպասում էր, թե երբ պետքա բարեհաճի մյուս հավաքանին գա, որպեսզի իրենց կատարած աշխատանքի դիմաց մենք կարողանանք վճարել։ Ցավոք սրտի այդպես էլ չեկան, բայց հուսով եմ ու համոզված եմ, որ Փառաքար խոշորացված համայնքի բնակիչները իդեմս հիմա գտնվում ենք Նորակերտ համայնքում, իդեմս Նորակերտ համայնքի բնակիչների կգան իրենց քվեն կտան մեզ եւ մենք չենք ունենալու էլ այլևս ավականու գալու, չգալու, քվորում ապահովելու խնդիր։ Ուստի այդ դեպքում արդեն իսկ այս ճանապարհները ավելի կկրկնապատվեն, կեռապատվեն ու համոզված եմ մի քանի տարի հետո մենք համայնքում չենք ունենա սենց անբարվոք ճանապարհ կունենանք, նմանատիպ ճանապարհ, որով մեր բնակիչները կերթևեկեն, կքայլեն ու իրենց լավ կզգան։ Կոմիտաս փողոցի ասֆալտապատման անդրադարձակ վերջացած աշխատանքները։ Ոչ։ Ինչ պետք է արվի։ Հələ Հիմա մենք որպես Նորակերտ յուղի բնակիչներ Նա ձեր անունը ասեք եղբայր, Կարլեն ջան, հա ուրախ եմ շատ։ Իհարկե կարող եք, այս ասֆալտը դու ձեր համար է հենց արված Կարլեն ջան։ Դուք որտեղ եք այս փողոցում։ Ինչ դժգոհություն ունեք, ոնց հասկացա դժգոհություն ունեք։ Ասֆալտապատման աշխատանքները վերջացած։ Ոչ, վերջացրած չի, ասֆալտապատման աշխատանքները նույնիսկ կիսատա մնացե, ասեմ ձեզ ինչի, քիչ առաջ ես իմ հարցազրույցում ասել եմ, կուզեմ դուք էլ իմանաք։ Քանի որ մենք 51 եւ ավել տոկոս անցած անգամ քվորում չէինք ապահովել, ուստի մեր ավականին ձևավորվել էր կոալիցիոն սկզբունքով, հուսով եմ տեղյակ եք, ու դրանից առանձին մենք ունեինք ապրելու երկրի ավականիներ, ում ժողովուրդը ձայն էր տվել, հույս ունենալով, որ իր խնդիրներն է բարձրացնելու, խոսալու է ժողովրդի խնդիրների մասին, լուծում տալու ժողովրդի խնդիրներին։ Իսկ ապրելու երկիրը այդպես էլ ոչ մի նիստի չեկավ, բոյկոտեց, ընդամենը 2 նիստի է եկել, դա էլ հուսով եմ, եթե նայել եք, ակտիվ եք եղել, այնտեղ ինչի համար է եկել։ Կոնկրետ բնակիչների հետ կապված նույն բյուջեն, որը որպես ասֆալտապատումը ավարտվեր, կարծեմ կներեք իհարկե, կարծեմ 51 ավարտեմ կասեք, հա, այս ասֆալտապատումը ավարտվեր, այդ բյուջե պետքա ձևավորվեր, որը որ չձևավորվեց, ավականուն ինչ չկայացավ, արևաշատում մանկապարտեզ պետքա բացվեր, չեկան նիստերի, չձևավորվեց, էլի մեր ընկերներով, մեր միջոցներով, պետությանը առանձին նամակներով խնդրել ենք կառավարությունը օգնեց մի քանի օր առաջ ուրախություն մեզ արդեն իսկ ունենք մանկապարտեզ ու նման խնդիրներ։ Դրա համար չավարտվեցին ստե աշխատանքները։ Պրոցեսը չեմ հասկանում, եթե դուք կարծեմ 51 միլիոն չէ գումարը Նորակերտի Կոմիտաս փողոցի ասֆալտապատման համար։ Այդքան գումար հատկացնում եք, որ ասֆալտապատումը դեռ մի դրամ ճիշտն ասած չենք հատկացրել։ Չէ, նայեք, հիմա գյուղում տարբեր էջերով, թե Փարաքարի, թե Նորակերտի էջում ինֆորմացիա եք տվել, որ 51 միլիոն դրամ գումարը հատկացվե 1 կիլոմետրանոց հատվածի։ Ուղիղ 1 կիլոմետրանոց հատված։ Հիմա ուզում եմ հասկանամ, այս ասֆալտը, որ մենք տեսնում ենք, ինչը պետքա լիներ, որը որ չենք տեսել, որին որ ապրելու երկիրն է խանգարել կամ չգիտեմ։ Ինչը ասեմ ինչը, ապրելու երկիրը խանգարել է իր չգալով, այս ասֆալտի հետ կապված վերջնական ոչ մի աշխատանք չի եղել, որովհետև այս արած փողին էլ գործին էլ մենք մի դրամ քիչ առաջ ասեցի, փող չենք տվել, ուստի ոչ մի բան չենք կարա վերջնական այդ մարդկանցից պահանջենք, ոչ մայթերի հետ կապված հարթեցումը, այս ասֆալտի, ոչ գծանշում, ոչ Գծանշումը արված է, չգիտեմ, մասամբ արված, մասամբ արված։ Ստեղից պետքա ինքը վերջանա։ Այս մասը արդեն պետքա շիբինով բանով հարթեցման աշխատանքներ կատարվի։ Այդ ամեն ինչը, քանի որ գումարը չկարեցանք տանք, շինարարները կիսատ թողեցին գնացին եղբայր։ Ուստի համոզված եմ, որ հիմա ունենալու ենք 51 եւ ավել տոկոս ավականի, ունենալու ենք ավականի ով մտահոգա լինելու բյուջեի ձևավորման մասին էլ ոչ մի խնդիր չենք ունենալու, մեր բնակիչներն ավելի լավ համակարգված
թե կառավարում են տեսնելու ու ավելի նորոգված փողոցներ։ Ձեզանից էլ շնորհակալ եմ։ Հանդիպում ունենալու ենք մենք էլի Նորակերտում, թե մի հարցով էլ անհանգստացնեմ ձեզ հենց ունենալու ենք, 2 օր մենք Նորակերտում ենք ունենալու։ Հիմա կխնդրեմ ձեր հարցերին պատասխանեցինք, եթե հարցեր կունենանք, կարող ենք առանձինել, ուզում ենք մենք բոլոր բնակիչների հետ հանդիպենք։ Թույլ տվեք իրազեկենք։ Շնորհակալ ենք ձեզանից։ Հարգելի նորակերտիներ, մարտի 30-ին գնալով ընտրատեղամար ձեր քվեն տալիս եք զարգացումը։ Կընտրենք ամսի 30-ին գաք ու քվեարկեք մեր օգտին։ Գիտենք, բարեձև։ Մենակ քիչ չկարեք։ Իրանք էլ այս ասֆալտապատման ժամանակ մենք խոսացել ենք, ես էլ ներողություն եմ խնդրել, որ մի փոքր պետքա մի քանի օր իրանց անհարմարավետություն պատճառեին, իրանք էլ Նոր նավին ասեմ, նավին։ Իրանք էլ սիրով համաձայնվել են, ներողամիտ է, հասկանալով ըմբռնումով, որ այո, հետի պետքա նեղություն քաշեն, հետո որ sense շորեթան գան։ Ունես որ ճանաչում ենք, ամեն շնորհակալ ենք, որ ըմբռնումով մոտեցել եք։ Լավ օր ձեզ, տեսություն։ Հարգելի նորակերտիներ, մարտի 30-ին գնալով ընտրատեղամար ընտրելով զարգացումը։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Լավագործերը։ Դուք մեզնից գոհ եք։ Ես եմ ցածրել դիմավորում եք, շնորհակալ եմ։ Լավ եմ, դուք լավ եք։ Ես խնդրանքով եմ եկել ձեր մոտ, որպեսզի համ կարդակ ծանոթանաք մեր ծրագրերին, համ էլ ամսի 30-ին գաք, ընտրել տեղամաս, կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, ընտրեք համար 1-ը։ Մենք ընտրատերտիկում համար 1-ն ենք։ Մենք համար առաջինն ենք լինելու քվեատերտիկ։ Շնորհակալ ենք անչափ։ Մեր լավ բնակիչներից մեկն է, ինքը Վերխալազա, ու մի քանի անգամ նկարան, հա, մի քանի անգամ օգնել է, աջակցել է, խնդիրներ եմ ունեցել։ Էլի կարամ օգնել։ Ես գիտեմ, որ դուք պատրաստական եք։ Շնորհակալ ենք։ Խնդրում ենք գաք ընտրատեղամաս ամսի 30-ին ու քվեարկեք համար առաջինի օգտին։ Շնորհակալ ենք ձեզանից։ Համար առաջինը զարգացում է, իսկ դուք խելացի մարդ եք։ Այո։ Շնորհակալություն։ Ամբողջ թիմով ենք, բոլորը ներքևն են, մեր թիմով ենք։ Շնորհակալ ենք։ Ես ովքեր են ձեր կողքերը։ Տանը մարդ կա ժողովուրդ։ Տունը դժվար է։ Որքան է շուտ կտրակ։ Արի նատաշ ջան, արի տենանք լեմա։ Բարև ձեզ։ Մեր ոտքը խերով լինի։ Այդ կար ոնց որ ուրիշ տուն ես եկել։ Սակրիկ է մեր Մեծացել, լավ է, դուք ոնց եք։ Մենք համար առաջինն ենք ցուցակում։ Էլ չասեմ մնացած է։ Ոնց գիտես։ Ձեզանից շնորհակալ ենք տերնել օթող օրնի ձեր տունը։ Այստեղ ասֆալտ ան է, ես աչքիս վրա եմ, այնտեղ բան կա։ Խաղա հրապարակ։ Մենք ենք կառուցել, ասեք։ Ինչն է կիսա։ Այնտեղ այդ խաղահարապարակ կիսա դա մնացել, ես մի քանի տարի առաջ եմ սարքել։ Այն որ բերեցինք աղբը մաքրեցինք, Դրա հետ է։ Դե աղբը մաքրեցինք, հետո հանրային լսում արեցինք, բնակիչները առաջարկեցին Տեղավորում հարուստնտեսություն, սրանց համար երեխեքի համար կլսեք ինձ, 2 խաղահարապարակ, 3 խաղահարապարակ Այս Նորակերտում կառուցել ենք։ Մի հատ հենց այս վերևի մասումը Կոմիտաս փողոցի վերևը, մի հատ դպրոցի դիմացն է, մի հատ էլ գյուղ մտնողն է, հա։ Դուք լավ գիտեք։ Այս տարածքներ զիբիլանոցեր կներեք վառից համար։ Մենք տրակտորները բերել ենք, մի քանի օր ուշ գիշեր շարունակ մաքրեցին, որտեղ էլ խաղահարապարակ կառուցել։ 5 մեքենա աղբը տեղափոխել ենք ու լցել ենք տեղ։ Ճիշտ է։ Ժողովուրդ ջան, Նորակերտի այս հատվածում Չերեմուշկայի սենց ոնց որ կա, այստեղ Չերեմուշկան է, Չերեմուշկայի այս հատվածում մենք ունենք նախատեսած խաղահարապարակ, որը որ պետքա կառուցենք։ Հիմա սենց բոլորիդ ասում եմ, իմ թիմով մենք բոլորս խոստանում ենք, այն գաղափարը, որը որ մենք դրել ենք Չերեմուշկայի համար, իրականություն ենք դարձնելու։ եմ տալու, կազմակերպելու եմ պետությունից գողացվածը, ժողովրդից գողացվածը հետ բերենք ժողովրդի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։